Բարև ձեզ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել են պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության պետ Վահան Չարխիպալակյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք 2020 թվականի հունվար-հուլիս ամիսներին հարկային իրավախախտումների եւ տնտեսական հանցագործությունների բացահայտման ուղղված աշխատանքներից մեր բանախոսը կներկայացնի մանրամասներ, որից հետո կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Պետական եկամուտների կոմիտեն, կարևորելով տնտեսական անվտանգության ապահովման առաջնահերթությունը, շարունակել է հետևողական քայլեր մղել հարկային իրավախախտումների կանխման եւ խափանման, ինչպես նաեւ հարկային հանցագործությունների բացահայտման եւ դրանց հետևանքով պետությանը պատճառված վնասների վերականգնման ուղղությամբ։ Ըստ անհրաժեշտության կազմակերպվել եւ իրականացվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ պակաս արկերի վճարման դեպքերը բացահայտելու եւ ընդհանրապես հարկ վճարողների գործունեության օրինականության նկատմամբ հսկողության ապահովման ուղղությամբ։ Անընդհատ ուսումնասիրելով զարգացող բիզնես գործընթացների յուրահատկությունները ըստ ոլորտների առանձնացվել, ներդրվել, մշակվել եւ կիրառվել են ռիսկային գործիքներ, ստվերային շրջանառության եւ ընդհանրապես հարկային իրավախախտումների բացահայտման ուղղությամբ։ Իրականացված հսկողական աշխատանքներում հատկապես կարևորվել են ստվերային տնտեսության բացահայտման ուղղությամբ իրականացվող քայլերը, որպես հետևանք արձանագրվել են շոշափելի արդյունքներ, ինչի մասին թվային տվյալների տեսքով կխոսեմ քիչ ավելի ուշ։ Վարչահարական գործիքների կիրառմանը զուգահեռ զգալի աշխատանքներ են կատարվել հարկ վճարող հարկային մարմին հարաբերություններում փոխվստահության ամրապնդման ուղղությամբ, որպես հետևանք բազմաթիվ հարկ վճարողներ ինքնակամ շտկել են իրացման շրջանառության ծավալները եւ պետական բյուջե են վճարվել թաքցված հարկերի գումարները։ Համավարակի ազդեցության պայմաններում վարչության աշխատակիցների գործողությունները հիմնականում միտված են եղել ստեղծված իրավիճակի շահարկմամբ պայմանավորված գործունեություն դրսևորող անբարեխիղճ հարկ վճարողների նկատմամբ։ Կայուն բիզնես միջավայր եւ առողջ մրցակցություն ապահովելու նպատակով պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից մշակվել, ձեռնարկվել եւ իրականացվել են լայնածավալ միջոցառումներ հարկերի պակաս վճարման դեպքերը բացահայտելու, ինչպես նաեւ կեղծ կամ կանխամտածված անվճարունակության, ինչպես նաեւ ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու դեպքերը բացահայտելու եւ ընդհանրապես հարկային բնույթի այլ հանցագործության դեպքերը բացահայտելու ուղղությամբ։ Ապրանքաշրջանառության փաստաթղթավորման պարտադիր պահանջի նկատմամբ հետևողական հսկողությունը հանգեցրել է իրացման շրջանառության, հետևաբար նաև լրացուցիչ հարկերի ավելացմանը։ Ուսումնասիրվել, մշակվել եւ առանձնացվել են տնտեսական գործունեության առանձին ռիսկային բնագավառներ, այս ուղղությամբ եւս կատարվել են հսկողական աշխատանքներ։ Բազմաթիվ դեպքերով հարկային մարմին են ներկայացվել ճշտված հաշվարկ-հաշվետվություններ, պետական բյուջեն վերականգնվել թաքցված հարկերի գումարները։ Զգալի աշխատանքներ են կատարվել Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներից գնված եւ Հայաստանի Հանրապետություն տեղափոխվող ապրանքների գների, ինչպես նաեւ նշված ապրանքների Հայաստանի Հանրապետությունում իրացման ընթացքում գների արժանահավատությունը պարզելու ուղղությամբ։ 2020 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում հարկային իրավախախտումների բացահայտման եւ խափանման նպատակով վարչության աշխատակիցների կողմից մշակվել եւ ձեռնարկվել են ընդհանուր 1750 օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում 731 իրավախախտման դեպքով արձանագրվել է պետական բյուջե լրացուցիչ վճարման ենթակա մոտ 2.8 միլիարդ դրամի հարկային պարտավորություններ։ 2019 թվականի նույն համադրելի ժամանակահատվածում կատարված աշխատանքների արդյունքում 567 իրավախախտման դեպք է արձանագրվել։ Նշեմ, որ 2019 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ ձեռնարկվել են 1450 օպերատիվ հետախուզական միջոցառումներ, լրացուցիչ վճարման ենթակա հարկային պարտավորությունների չափը կազմել է 431 միլիոն դրամ։ Ներկայացված թվային տվյալները վկայում են, որ 2019 թվականի համեմատությամբ 2020 թվականի ընթացքում ավելացել են
ոչ միայն ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների քանակը, այլ նաև դրանց արդյունքում պետական բյուջե լրացուցիչ վճարման ենթակա հարկային պարտավորությունների չափը։ Ինչպես նշեցի, 2020 թվականի ընթացքում կատարված աշխատանքների արդյունքում պետական բյուջե լրացուցիչ վճարման ենթակա հարկային պարտավորությունների չափը կազմել է մոտ 2.8 միլիարդ դրամ, իսկ 2019 թվականի նույն համադրելի ժամանակահատվածում կատարված աշխատանքների արդյունքում վճարման ենթակա հարկային պարտավորությունների չափը կազմել է ընդամենը 431 միլիոն դրամ։ 2020 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում առանց հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու ապրանքների տեղափոխման կամ մատակարարման դեպքերը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկվել են 530 միջոցառումներ։ Առաջադրված տուգանքի գումարի չափը կազմել է մոտ 943 միլիոն դրամ։ 166 միջոցառումներ իրականացվել են ապօրինի ձեռնարկատ իրական գործունեությամբ զբաղվողներին հայտնաբերելու ուղղությամբ և արդյունքում հարկային օրենսգրքի 407-րդ հոդվածով սահմանված պահանջների համաձայն առաջադրված տուգանքի գումարի չափը կազմել է մոտ 94 միլիոն դրամ։ 35 դեպքով արձանագրվել է հարկային օրենսգրքի 408-րդ հոդվածի պահանջների խախտում, այն է լիցենզավորման կամ ծանուցման ենթակա գործունեություն առանց լիցենզիայի կամ առանց ծանուցման իրականացնելը, ինչպես նաև բնական պաշարներն ապօրինի օգտագործելը։ Այս ուղղությամբ կատարված աշխատանքների արդյունքում առաջադրված տուգանքի գումարի չափը կազմել է մոտ 1.7 միլիարդ դրամ։ Արգելված գործունեությամբ զբաղվելու դեպքերը բացահայտելու ուղղությամբ վարչության աշխատակիցների կողմից 2020 թվականի ընթացքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ ֆիզիկական անձինք խախտելով հողային օրենսգրքի համապատասխան հոդվածների պահանջները իրականացրել են հողի բերի շերտի ապօրինի դուրսբերում և վաճառք։ Այս գործունեության արդյունքում հարկային օրենսգրքի 409-րդ հոդվածով սահմանված պահանջների համաձայն առաջադրված տուգանքի գումարը կազմել է 20 միլիոն դրամ։ 2019 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում առանց հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու ապրանքների տեղափոխման կամ մատակարարման դեպքերը բացահայտելու ուղղությամբ իրականացվել են նույնպես հսկայածավալ աշխատանքներ և արձանագրվել է իրավախախտման 361 դեպք ընդամենը, առաջադրված տուգանքի գումարի չափը կազմել է 306 միլիոն դրամ։ Ապօրինի ձեռնարկատ իրական գործունեությամբ զբաղվողներին հայտնաբերելու ուղղությամբ իրականացվել են 89 օպերատիվ հետախուզական միջոցառումներ, քիչ առաջ նշած հարկային օրենսգրքի համապատասխան հոդվածներով առաջադրված տուգանքի գումարը այս ուղղությամբ կազմել է մոտ 48 միլիոն դրամ։ Լիցենզավորման կամ ծանուցման ենթակա գործունեությունն առանց լիցենզիայի կամ առանց ծանուցման իրականացնելու, ինչպես նաև բնական պաշարներն ապօրինի օգտագործելու ուղղությամբ կազմվել է 35 արձանագրություն 2019 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում։ Արդյունքում լրացուցիչ հարկային պարտավորությունների չափը կազմել է 21.5 միլիոն դրամ։ Շարունակելով խոսքս ներկայացնեմ վարչության կողմից կատարված աշխատանքների այլ ուղղությունները։ 2020 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 89 դեպքով հայտնաբերվել են տնտեսական գործունեության դեմ ուղղված հարկային բնույթի հանցագործության հատկանիշներ, որոնցով նախապատրաստվել են նյութեր։ Համեմատության համար նշեմ, որ 2019 թվականի նույն ժամանակահատվածում ձեռնարկված միջոցառումների արդյունքում 48 դեպքով են հայտնաբերվել տնտեսական գործունեության դեմ ուղղված հարկային բնույթի հանցագործություններ, որոնցով նույնպես նախապատրաստվել են նյութեր։ 2020 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում իրացման շրջանառության իրական ծավալների և իրացվող ապրանքների գների ճշտման ուղղությամբ ձեռնարկված 138 օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել է շուրջ 2.5 միլիարդ դրամ ստվերային շրջանառություն, իսկ որպես հետևանք հաշվարկված հարկերը ավելացել են շուրջ 227 միլիոն դրամով։ 2019 թվականի ընթացքում նույն ուղղությամբ ձեռնարկվել են 16 օպերատիվ հետախուզական միջոցառումներ
եւ արդյունքում իրացման շրջանառությունը ավելացել է շուրջ 381 միլիոն դրամով, իսկ լրացուցիչ վճարման ենթակա հարկային պարտավորությունների չափը մոտ 83 միլիոն դրամով։ Ներկայացված տվյալները միանշանակ վկայում են ստվերային տնտեսության բացահայտման ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների արդյունավետության բարձրացման մասին։ 2020 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում օպերատիվ ստորաբաժանման կողմից իրականացվել են նաև միջոցառումներ ընդհանուր տնտեսական շահերից ելնելով համաձայնեցված գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ, որոնց արդյունքում 41 դեպքով հիմնավորվել է, որ 100 հարկ վճարողներ գործում են փոխհամաձայնեցված սկզբունքով, հետևաբար նշված 100 հարկ վճարողները պետական եկամուտների կոմիտեի նախագահի որոշումներով ճանաչվել են փոխկապակցված։ 2019 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում ընդհանուր տնտեսական շահերից ելնելով համաձայնեցված գործելու սկզբունքով 15 դեպքով են 38 հարկ վճարողներ ճանաչվել փոխկապակցված։ 2020 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում պետական եկամուտների կոմիտեի հետաքննության մարմիններում հարուցվել է 285 քրեական գործ։ Դրանցով պետության պատճառած վնասի չափը կազմում է 13.7 միլիարդ դրամ։ Թվով 143 դեպքը վերաբերվում է հարկերը վճարելուց խուսափելուն։ 36 դեպքով քրեական գործերը հարուցվել են կեղծ կամ կանխամտածված անվճարունակության հատկանիշներ ստեղծելու, իսկ ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու եւ պետությանը վնաս պատճառելու դեպքերի վերաբերյալ հարուցվել է 14 քրեական գործ։ Թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի մաքսանենգության դեպքերով հարուցվել են 83 քրեական գործեր։ Կցանկանայի ընդգծել, որ թեև թմրանյութերի եւ հոգեմետ նյութերի մաքսանենգության դեպքերով նյութերը նախապատրաստվել եւ քրեական գործերը հարուցվել են հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունում, սակայն մաքսանենգության դեպքերը բացահայտվել, մաքսային կանոնների խախտման արձանագրությունները կազմվել են պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների, ինչպես նաև մաքսային զննում իրականացնելու իրավասություն ունեցող մեր մյուս այլ մաքսային ծառայողների կողմից։ Համեմատության համար նշեմ, որ 2019 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում ընդհանուր առմամբ հարուցվել է 175 քրեական գործ, որոնցով հաշվարկված վնասը կազմել է 11 միլիարդ 900 միլիոն դրամ։ 2020 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում հետաքննության ստորաբաժանումների կողմից իրականացված աշխատանքների արդյունքում պետական բյուջե է վերականգնվել 1 միլիարդ 640 միլիոն դրամ, իսկ 2019 թվականի նույն ժամանակահատվածում իրականացված աշխատանքների արդյունքում պետական բյուջե է վերականգնվել 1 միլիարդ 413 միլիոն դրամ։ Շնորհակալություն, ես ըստ էության ավարտեցի իմ խոսքը, եթե հարցեր կան, շնորհակալություն, մենք հարցերով կշարունակենք։ Առաջին հարցը դուք նշեցիք, որ հարկ վճարողներ կան, ովքեր ինքնակամ շտկում են թաքնված շրջանառության ծավալները, կասեք, որքանով է այդ մոտեցումը տարածված, հարկ վճարողները պատրաստակամ են բացերը լրացնելու հարցում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կարող եմ վստահաբար նշել, որ հարկային մարմին հարկ վճարող հարաբերությունների ամրապնդումը, այո, բերում են նման հետևանքի, այսինքն հարկ վճարողները մեծամասամբ ուղղված են, ունեն ուղղվածություն, հակված են, ավելի ճիշտ է ասել, հակված են ինքնակամ շտկելու թաքցված իրացման շրջանառության ծավալները, քանի որ նման պարագայում առկա իրավակարգավորումներով վերջիններս խուսափում են նաև լրացուցիչ տուժ-տուգանքների վճարումից, այդ պատճառով էլ հարկ վճարողները շտկում են իրենց իրացման շրջանառության ծավալները, սակայն ես կցանկանայի նաև ընդգծել այս պարագայում հարկային մարմնի կողմից կատարված, կոնկրետ մեր ստորաբաժանման աշխատակիցների կողմից կատարված աշխատանքների արդյունավետությունը, եթե օպերատիվ ստորաբաժանման աշխատակիցների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում հավաքվում են ծանրակշիռ ապացույցների համակցություն եւ դրանք ներկայացվում են մեր հարկ վճարողներին, վերջիններս որպես կանոն շտկում են իրենց իրացման շրջանառության ծավալները,
եւ հետագայում տուժերից, տուգանքներից եւ լրացուցիչ հարկային վարչահարությունից խուսափելու նպատակով։ Այսինքն եթե ընդառաջ են գնում եւ շտկում են, որովհետեւ պատասխանատվության այսպես շարունակական գործընթաց չի Այո, չի ենթադրում, ոչ միայն չի ենթադրում, այլ նաև տվյալ պարագայում մենք զերծ ենք մնում լրացուցիչ հարկային վարչահարության գործիքներ կիրառելուց, այն է համալիր հարկային ստուգումներ իրականացնելուց, եթե ինքը իհարկե ընդգրկված չէ ընդհանուր ցուցակի մեջ հարկային համալիր ստուգումների տարեկան ցուցակի մեջ կամ հսկողական թեմատիկ այլ աշխատանքների իրականացումից զերծ ենք մնում, եթե հարկ վճարողի հետ կատարված աշխատանքների արդյունքում վերջիններս ընդունում են իրենց սխալը, ինքնական շտկում են եւ ներկայացնում են ճշտված հաշվետվություններ։ Շնորհակալություն, նշեցիք, որ օպերատիվ հետախուզական միջոցառումների թվի աճ է գրանցվել 2019-ի համեմատ, այն դեպքում, երբ տարեկան իրականացվող հարկային ստուգումների թվաքանակն է նվազել։ Ինչով է դա պայմանավորված։ Շնորհակալություն հարցի համար։ Ամբողջական պատասխանելու համար ես կցանկանայի նախ անդրադառնալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու հիմքերին, պարզաբանել, որպեսզի իմ խոսքը ավելի ճիշտ լինի։ Նշեմ, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները ձեռնարկվում են օպերատիվ աշխատակցի կողմից ստացված տեղեկությունների հիման վրա նախաձեռնությամբ, այսինքն եթե մեր աշխատակիցները նախաձեռնություն են դրսևորում, դրանք կարող են ձեռնարկվել նաև երրորդ անձից ստացված տվյալների հիման վրա փոխանցված, ինչպես նաև կարող են ձեռնարկվել նախաքննության մարմինների, այսինքն քննիչների կամ դատախազների կողմից տրված հանձնարարությունների հիմքով։ Հիմա հիմքերը նշելուց հետո գամ արդեն ձեր հարցին եւ նշեմ, թե ինչով է պայմանավորված թվաքանակի աճը։ Թվաքանակի աճը պայմանավորված է մի քանի հանգամանքներով։ Առաջինը կառանձնացնել ես մեր վարչության աշխատակիցների կողմից նախաձեռնողականության ավելացմամբ, որը նաև մեր պետական եկամուտների կոմիտեի եւ վարչության պահանջն է եղել, որպեսզի աշխատակիցները ավելի մեծ ակտիվություն ցուցաբերեն, միաժամանակ բազմաթիվ հանձնարարություններ են ստացվել նախաքննության մարմինների կողմից, դատախազության կողմից եւ վերջին պատճառը, որ ավելացել է, որի հետևանքով որ ավելացել են ձեռնարկված միջոցառումները, ես կցանկանայի նշել, որ դա հանդիսանում է պետական եկամուտների կոմիտեում 2020 թվականի ընթացքում կատարված կառուցվածքային փոփոխությունները։ Առաջ 2020 մենք 2019 թվականի ընթացքում ունեինք հարկային ընթացիկ հսկողություն իրականացնող երկու առանձին վարչություններ, դրանք միաձուլվեցին, ստեղծվեց հարկ վճարողների ընթացիկ հսկողության հարկային տեսչություն վարչությունը, միաժամանակ ավելացավ նաև եւս մեկ առանձին կառուցվածքային ստորաբաժանում ռիսկերի վերլուծության վարչության մասին է խոսքը, հարկային տեղեկատվության եւ ռիսկերի վերլուծության վարչությունը, եւ այս երկու ստորաբաժանումները հսկայածավալ աշխատանք են կատարում մոնիտորինգի եւ հարկային վերլուծության առումով, տվյալները վեր են հանում, ռիսկերը գնահատում են, փոխանցում են մեր վարչությանը, որպեսզի մենք ձեռնարկենք օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ դրանց արդյունքում հերքենք կամ հաստատենք առկա ռիսկերը։ Այս իմ բոլոր վերը թվարկված պատճառների հետևանքով միջոցառումները ավելացել են, բայց ձեր թույլտվությամբ ես փորձեմ նաեւ մի փոքր ավելացում կատարել։ Նշեմ, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները իրենց տեսակով կրում են նաեւ կանխարգելիչ բնույթ, այսինքն ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում մենք ստացված փաստական տվյալները ներկայացնում ենք հարկ վճարողին, ինչպես որ նշեցի, հարկ վճարողները ինքնակամ շտկում են իրենց հարկային հաշվետվությունները, հետագայում խուսափում են լրացուցիչ հարկային վարչահարության գործիքներից եւ այս երկու գործողությունների արդյունքում է, որ միջոցառումները օպերատիվ ավելացել են, իսկ թեմատիկ հսկողական աշխատանքները, ինչպես որ դուք նշեցիք, կամ համալիր հարկային ստուգումները նվազման միտում ունեն։ Այն, որ իրավապահ մարմիններից հանձնարարություններն են ավելացել, մի կողմից մոնիտորինգն է ձեզ ավելի շատ այսպես գործ ուղարկում, այդ ամեն ինչը ինչի մասին է խոսում, ռիսկային ոլորտներն են ավելացել, թե տնտեսվարողների շրջանում եք նկատում ինչ-որ մտահոգություններ։ Ես այդ ամեն ինչը պայմանավորեի առավել արդյունավետ աշխատանքով, փորձեմ կոնկրետ օրինակով նշել,
օրինակ ռիսկերի վերլուծության վարչությունը, երբ որ կատարում է համապատասխան վերլուծություններ, իրենք վեր են հանում ռիսկեր, որոնք կապված չեն ենթադրենք 2020 թվականի կամ 2019 թվականի հետ, դրանք շատ ավելի վաղ ժամանակահատվածին են վերաբերում, այսինքն պայմանական 2016-17 թվականների ընթացքում, եւ այս պատկերը ունենալով ես հանգում եմ այն հետեւության, որ առավել արդյունավետ է պետական եկամուտների կոմիտեի կողմից աշխատանքները կազմակերպվում։ Շնորհակալություն։ Ձեր ստուգումների ընթացքում ստվերից թաքնված աշխատատեղերի վերհանման ինչ դեպքեր են գրանցվել ու ընդհանրապես միտումն ինչպիսին է այդ հաղորդությամբ։ Շնորհակալություն հարցի համար, այդ ուղղությամբ եւս լուրջ աշխատանքներ վարչության կողմից տարվում են, մենք պարբերաբար ստանում ենք օպերատիվ տեղեկատվություն, որ տարբեր հարկ վճարողներ օրենսդրությամբ սահմանված կարգով չեն ձևակերպել իրենց վարձու աշխատողներին եւ նրանց եկամուտներ վճարելիս համապատասխան հարկերը չեն հաշվարկում եւ չեն վճարում պետական բյուջե։ Միաժամանակ ստանում ենք նաեւ օպերատիվ տեղեկատվություն այն մասին, որ որոշ աշխատակիցներ ձևակերպված են, սակայն եկամտի չափը պակաս է ձևակերպված, այսինքն փաստացի աշխատողին ձևակերպվում է պայմանական վճարվում է 300,000 դրամ, սակայն ձևակերպված է 150,000 դրամ, այս ուղղությամբ եւս մենք լուրջ աշխատանքներ ենք կատարում, նախաձեռնում ենք օպերատիվ հետախուզական միջոցառումներ, նախապես մշակում, պլանավորում ենք, եթե թույլ տաք նույնիսկ այս ուղղությամբ ես մեր վարչության մարտավարական ձեռնարկվող միջոցառումների որոշակի մարտավարական հնարք կարող եմ բացահայտել, որպեսզի դրանով նաև մեր հանրությանը տեղեկացնեմ եւ հարկ վճարողներին տեղեկացնեմ, որ զերծ մնան նման գործողություններից, մենք հիմնականում այս տիպի տնտեսվարողների հետ աշխատելիս մեր աշխատանքները սկսում ենք արդեն իսկ աշխատանքից ազատված վարձու աշխատողների հետ, եկամտի չափ ճշտելու հետ կապված, քանի որ վերջիններս որևէ կաշկանդվածություն կարելի ասել չեն ունենում մեզ իրական տվյալներ փոխանցելու եւ կազմակերպության աշխատավարձի եւ եկամուտների վերաբերյալ իրական պատկերը հասկանալու ուղղությամբ։ Իսկ տոկոսային առումով շատ է նման դեպքերը ձեր հանցագործությունների բացահայտման ընդհանուր գործում։ Ես կարող եմ ասել, որ իրենք որոշակի տոկոսայնություն ունեն, բայց ընդհանուր առմամբ գերակշիռ մաս չեն կազմում։ Ավելի շատ հանցագործությունները կատարվում են ակնհայտ կեղծ տվյալներ մտցնելու եղանակով, այսինքն իրացման շրջանառություն թաքցնելու կամ ծախսերի հետ կապված ակնհայտ կեղծ տվյալներ մտցնելու, այսինքն ծախսերը ուռճացնելու եւ նման եղանակներով, այս դեպքերով ավելի շատ ունենք հարուցված քրեական գործեր, քան թե աշխատողին վճարված եկամուտների չափը չձևակերպելու կամ վարձու աշխատող ընդհանրապես չձևակերպելու հետ կապված։ Շատ լավ, մեր գործընկերներից հարց հնչեցնենք։ Արմենիա հեռուստաընկերություն Նայիրին Մուրադյան 2020 թվականի ընթացքում 100 հարկ վճարողներ ճանաչվել են փոխկապակցված, ձեր խոսքում նշեցիք, ինչի մասին է դա վկայում, դա ինչպիսի բացասական հետևանքներ է ունենում հարկերի հաշվարկման եւ հավաքագրման վրա։ Շնորհակալություն։ Տվյալ պարագայում մենք գործ ունենք բիզնեսը տրոհելու, արհեստականորեն տրոհելու գործընթացի հետ, փորձեմ պարզաբանել դրա նպատակը, մոտիվը, այն մեկն է պակաս հարկեր վճարելը։ Ինչպես հայտնի է, բազմաթիվ հարկ վճարողներ պակաս հարկեր վճարելու ուղղակի դիտավորությամբ ստեղծում են մի քանի արհեստականորեն իրենց հարազատների, բարեկամների, ընկերների անունով գրանցում են կազմակերպություններ եւ արհեստականորեն տրոհում են իրենց բիզնեսը, իսկ նպատակը որն է հարկման ավելի բարենպաստ ռեժիմում այն է շրջանառության հարկով հարկման դաշտում աշխատելու եւ ավելացված արժեքի հարկի վերաբերյալ հաշվարկներ եւ տարեկան շահութ հարկի հաշվարկներ չներկայացնելու դիտավորությունը արդյունքում պետական բյուջեը վճարվում են պակաս հարկեր։ Ես կցանկանայի նշել, որ այս խախտումը իր մեջ պարունակում է առանձին դեպքերում նաև քրեական օրենսգրքով արգելված արարք, մեր տնտեսվարող սուբյեկտներին կհորդորեի զերծ մնալ բիզնեսը արհեստականորեն տրոհելու ցանկությունից, քանի որ պետական եկամուտների կոմիտեի հարկային հսկողություն իրականացնող բոլոր ստորաբաժանումների ուշադրության կենտրոնում է գտնվում նշված հարցը։ Իմ կողմից մի փոքր առաջ նշված վարչությունները
անդադ մեզ փոխանցում են տվյալներ, ռիսկերը վերհանում են, փոխանցում են տվյալներ, որպեսզի մենք ձեռնարկված միջոցառումների արդյունքում հաստատենք այդ հանգամանքը։ Միաժամանակ մեր վարչության աշխատակիցներն են պարբերաբար ստանում օպերատիվ տվյալներ նման հարկ վճարողների վերաբերյալ։ Նաև կցանկանայի նշել, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները իրենց բնույթով իրականացվում են երկու եղանակով՝ բացահայտ եւ գաղտնի, այսինքն ծածկագրված եղանակով։ Այս խումբ հարկ վճարողների նկատմամբ մեր կողմից ձեռնարկվող օպերատիվ հետախուզական միջոցառումների սկզբնական եւ ծանրակշիռ մասը իրականացվում է ծածկագրված գաղտնի եղանակով, այսինքն հարկ վճարողը տեղյակ չի լինում, որ իր նկատմամբ ձեռնարկվում են միջոցառումներ եւ այդ ընթացքում հավաքվում են ծանրակշիռ ապացույցների համակցություն, որը հետագայում հիմք է հանդիսանում պետական եկամուտների կոմիտեի նախագահի կողմից համապատասխան որոշում կայացնելու։ Պայմանական, եթե մենք հստակ գիտենք, որ երկու տնտեսվարողների իրական շահառուն հանդիսանում է մեկ անձ, նրա կողմից է ղեկավարվում եւ պայմանական նա երկու հագուստի առևտրի կենտրոններ է կազմակերպում, մենք մի խանութից գաղտնի ծածկագրված եղանակով կատարում ենք հսկիչ գնում, այնուհետև այդ գնված ապրանքը հանձնում ենք, փոխարինում ենք երկրորդ խանութում, կամ ասենք մի խանութից ստանում ենք զեղչի քարտ ծածկագրված գաղտնի եղանակով, դա օգտագործում ենք մյուս խանութում, սա կարող եմ ասել, որ բազմաթիվ ապացույցներից ընդամենը մեկը ես նշեցի, ինչի համար ես փորձեցի ներկայացնել մեր կողմից ձեռնարկվող միջոցառումների նաև բնույթը, որպեսզի քաղաքացիները նաև տեղեկացված լինեն տնտեսվարող սուբյեկտները եւ այնպիսի տպավորություն չստեղծվի, թե հնարավոր է նման գործունեություն ծավալել առանց մեր վարչության աշխատակիցների օպերատիվ տեսադաշտում հայտնվելու։ Շատ շնորհակալություն։ Հաջորդ հարցը Արհեստանկերությունից Հայկ Հովհաննիսյանն է հարցնում։ Զգալի աշխատանքներ են կատարվել ՀԱՏՄ անդամ պետություններից գնված եւ ՀՀ տեղափոխվող ապրանքների գների, ինչպես նաեւ Հայաստանում նշված ապրանքների իրացման գների արժանահավատությունը պարզելու ուղղությամբ։ Մանրամասնեք խնդրում եմ, թե ինչ բնույթի աշխատանքների մասին է խոսքը։ Եվրասիական տնտեսական միության անդամ միությունը ստեղծվելուց հետո անընդհատ մեր ստորաբաժանում տարիներ շարունակ ստացվում են օպերատիվ տվյալներ այն մասին, որ տարբեր ֆիզիկական անձինք, ինչպես նաև տարբեր կազմակերպությունների իրական շահառուներ հարկեր վճարելուց խուսափելու ուղղակի դիտավորությամբ տարբեր անձանց հիմնականում սոցիալապես անապահով խավի մեր համաքաղաքացիների նյութապես շահագրգռում են, որպեսզի վերջիններս պետական ռեգիստրում գրանցվեն որպես անձեռնարկատեր կամ հիմնադրեն առևտրային կազմակերպություններ։ Դրանից հետո քաղաքացիներից վերցնում են համապատասխան փաստաթղթերը եւ նրանց անունով այդ նոր ստեղծված կազմակերպության անունով սկսում են Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներից ներկրել տարբեր տեսակի պարենային ապրանքներ, առաջին անհրաժեշտության ապրանքներ, սննդամթերք եւ այլն, եւ հետագայում օգտվելով արկա իրավակարգավորումներից հարկային մարմին չեն ներկայացնում հարկային հայտարարագրերը եւ չեն վճարում հարկերը։ Կամ ներկայացնում են համապատասխան հարկային հայտարարագրերը, սակայն կրկին չեն վճարում հարկերը, կազմակերպությունում ստեղծելով կանխամտածված անվճարունակության հատկանիշներ։ Եվ մեր վարչության հիմնական թիրախներից մեկը աշխատանքների հանդիսանում է այս ուղղությունը։ Մենք զգալի լուրջ աշխատանքներ ունենք կատարած այս ուղղությամբ, բազմաթիվ քրեական գործեր կան հարուցված մեր վարչությունում, որոնց նախաքննությունը այս պահին հաջողությամբ շարունակվում է պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչությունում, մեզ ամբողջությամբ հայտնի է այդ անձանց շրջանակը, կազմակերպիչները, հորդորողները, դրդիչները, օժանդակողները, եւ ես նրանց կհորդորեի զերծ մնալ նման արատավոր գործունեությունից, միաժամանակ օգտվելով առիթից կցանկանայի մեր քաղաքացիներին, հատկապես այն խավի, որոնք որ նյութական շահագրգռվածության դիմաց իրենց տվյալները տրամադրում են կազմակերպություն գրանցելու, նրանց եւս կհորդորեի
նման քայլի չգնալ, քանի որ այն իր մեջ պարունակում է քրեական օրենսգրքով արգելված արարքի հատկանիշներ, այն է կեղծ ձեռնարկատիրություն, այսինքն առանց ձեռնարկատիրական կամ բանկային գործունեություն իրականացնելու մտադրության առևտրային կազմակերպություն հիմնադրելը, որի նպատակը հարկերը վճարելուց խուսափելը, գերավճարները առաջացնելը, մորատորիում ստեղծելը կամ նյութական այլ օգուտներ քաղելն է։ Հետևաբար իմ ես նշած բոլոր գործողությունները իրենց մեջ պարունակում են քրեական օրենսգրքով արգելված արարքներ, ընդ որում դրանք հանդիսանում են ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություններ եւ այս բոլոր այս խումբ մեր համաքաղաքացիներին եւ տնտեսվարող սուբյեկտներին, իրական շահառուներին հորդորում եմ չզբաղվել նշված գործունեությամբ։ Շնորհակալություն, համավարակի պայմաններում տնտեսական գործունեության որ ոլորտներն են ձեր կողմից դիտարկվել, որպես ռիսկային եւ այդ ուղղությամբ ինչ աշխատանքներ են արվել։ Բնականաբար համավարակի ազդեցության պայմաններում մեր վարչության աշխատանքները ենթարկվել են որոշակի փոփոխությունների եւ մենք կենտրոնացած ենք եղել, ինչպես նշեցի, ստեղծված իրավիճակի շահարկմամբ անբարեխիղճ գործունեություն ծավալող տնտեսվարող սուբյեկտների ուղղությամբ։ Մեր ուշադրության կենտրոնում են հայտնվել հատկապես առցանց առևտուր իրականացնողները, քանի որ համավարակի պայմաններում լոքդաունի ամենաուժեղ ժամանակահատվածում քաղաքացիները հիմնականում գտնվում էին բնակարանում եւ բոլոր իրենց կարիքների համար պատվերները կազմակերպում էին առցանց առևտրի միջոցով եւ մենք էլ մեր վարչության աշխատանքները այդ ուղղությամբ ենք զարգացրել, քողարկված ծածկագրված եղանակով կատարել ենք տարաբնույթ ապրանքների գնումներ, համակարգչային տեխնիկայից սկսած հագուստեղեն, սննդամթերք եւ կարող եմ ասել, որ առանձին դեպքերում արձանագրվել են հարկային օրենսգրքով սահմանված ապրանքների մատակարարման կամ տեղափոխման պարտադիր պահանջների խախտման դեպքեր, նաեւ ի ուրախություն մեզ կարող եմ նշել, որ բազմաթիվ հարկ վճարողներ ապրանքները մատակարարել են, տեղափոխությունը կազմակերպել են պատշաճ փաստաթղթավորմամբ։ Այս ուղղությամբ նաև մեր ուշադրության կենտրոնում են հայտնվել այս ընթացքում Facebook, Instagram եւ այլ սոցիալական ցանցերի եւ հարթակների միջոցով առևտուր իրականացնողները, որոնք ընդհանրապես պետական գրանցում չունեն, հետեւաբար չի կարող խոսք գնալ հարկերի պակաս կամ քիչ ավել վճարման մասին։ Այս ուղղությամբ եւս մենք լուրջ աշխատանքներ ենք կատարել։ Իմ նշած մեր մյուս ստորաբաժանումները նույնպես այս հարցում մեզ օգնել են, լուրջ վերլուծություններ են կատարվել վերլուծության վարչության կողմից, կազմսկողական վարչության կողմից տվյալները տրամադրվել են մեզ եւ մենք բազմաթիվ դեպքերով ծածկագրված եղանակով կատարել ենք հսկիչ գնումներ, արդյունքում պարզվել է, որ քաղաքացին Instagram-ի միջոցով օրինակ պայմանական զբաղվում է առևտրով, սակայն ընդհանրապես պետական գրանցում չունի, նշված քաղաքացիներին եւս հորդոր ունեմ ասելու ձեր թույլտվությամբ, որ նրանք պետական անպայման պետական գրանցում ստանան, վճարեն հարկերը, որովհետեւ իրենց կողմից գովազդվող եւ վաճառվող ապրանքների գնորդը կարող է հանդիսանալ մեր օպերատիվ աշխատակիցը։ Շնորհակալություն։ Դուք ձեր ներկայացրած վիճակագրական տվյալներից եւ աշխատանքի ծավալից երևում է, որ ավելի շատ է աշխատանքի ծավալը, ծանրաբեռնվածությունը, ձեր կադրային ռեսուրսը որքանով է թույլ տալիս այդ աշխատանքի ծավալին զուգահեռ համարժեք կարողանաք աշխատել։ Շնորհակալություն։ Կադրային քաղաքականության հետ կապված կասեմ, որ մենք փորձում ենք աշխատել հետևյալ սկզբունքով, համադրություն ենք կատարում, այսինքն առկա փորձին փորձում ենք համադրել երիտասարդությունը, աշխատելու ավելի մեծ ցանկությունը, նոր գաղափարները, նոր մոտեցումները, որը որ այս պայմանությամբ հարիր է հանրապետությունում ստեղծված իրավիճակին եւ կարող եմ ասել, որ այն ցանկալի արդյունք տալիս է։ Իհարկե մենք երբեք չենք կարող լիարժեք բավարարված լինել մեր կատարած աշխատանքներից եւ ընդհանուր կադրային քաղաքականությունից, բայց այդ ուղղությամբ մշտապես աշխատանքներ են կատարվում, մինչև համավարակի տարածվելը պետական եկամուտների կոմիտեի կողմից տարածվեց հայտարարություն, որ մեր վարչությունը հրավիրում է աշխատանքի երիտասարդ, բանիմաց մեր քաղաքացիներին, այդ ուղղությամբ մեզ դիմեցին ի զարմանս մեզ ակտիվությունը շատ էր, դիմեցին 200 երիտասարդներ, մենք նրանց հետ կազմակերպեցինք հարցազրույց, ընտրեցինք մոտ 70-ին
Եվ առաջիկայում պլանավորել ենք նշված անձանց հետ կազմակերպել դասընթացներ, այսինքն կրթել նրանց, պատրաստել որպես բարեխիղճ օպեր լիազորների, դրանից հետո կազմակերպել նաև տեստավորման որոշակի process եւ 2 ամսվա պրակտիկա, որից հետո վերջիներս կհամալրեն մեր շարքերը եւ ես վստահ եմ, որ այս գործընթացը պետք է շարունակական անել, անդադար անել եւ այն միանշանակ տալու է իր ցանկալի արդյունքները։